Ժողովուրդ ջան, ողջունում եմ բոլորին։ Այսօր խոսեմ Multimeta Universe կամպանիայի մասին։ Եթե ամենօր ցած նկարում եմ տեսանյութ, ամեն դեպս փորձում եմ ինչքան հնարավոր շատ ժամանակ տրամադրել այս կամպանիային եւ իմ արդյունքներով ձեզ ցույց եմ տալիս, ինչի եմ ես հասնում ու ինչ նպատակներ կան ընդհանրապես։ Թե sense վիդեոներով կարաք տեսնեք, բավականին լավ դիտումներ ավակում ու բավականին ակտիվություն են տեսնում արդեն, թե մարդկանց կողմից, թե գրանցման, այնտեղ եւ թե հարցերի, ու ասեմ, որ իրոք կամպանիան արժի, որպեսզի իրանով հետաքրվեք ու միջև կամպանիան անցնելը առաջարկում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե դեռ դա չեք արել։ Միացեք նաև մեր Telegram-յան ալիքին, link-ը միշտ թողնում եմ նկարագրությունների բաժնում, եւ իհարկե Kaiki Multimeta կամպանիայի link-ը ռեգիստրացիայի համար, նույնպես կթողնեմ նկարագրությունների բաժնում, անպայման գրանցվեք։ Եվ իհարկե, եթե դաժե գրանցման հետ էլ ինչ-որ խնդիրներ կամ խնդիրներ առաջացան, կարա գրեք ինձ, դիմեք թե Instagram-ով եմ ես կապի մեջ, եւ թե Telegram-ով։ Multimeta Universe Kaiki իրենից տրամադրում է շատ մեծ sense հնարավորություններ, sense complex վերծրած մի տեղ։ Իրանք շատ տարբեր sense ճանապարհներ են դրել իրենց առջև, որով ուզում են գնալ մեզ հետ, եւ մենք տալիս ենք գումարներ, իրանք վերցնում են այդ գումարները, դնում են գործի մեջ sense ասած, եւ տալիս են դրանից տոկոսներ։ Ասեմ, որ առելի տոկոսներ չենք ստանալու այս կամպանիայից, բայց ամեն դեպս ստաբիլ գումար կարելի է ունենալ այս կայքից եւ իհարկե пассив կերպով։ Ամենագլխավոր նպատակը ներդրողի դա նաե, որ ունենա пассив գումար, այսինքն թե քնած ժամանակ եւ թե արդեն ժամանակ դուք ունենաք ձեր գումարները, որոնք ձեզ գալիս են ամեն վարկյան։ Multimeta Universe կայքը տրամադրում է տենց հնարավորություն, այսօր կցանկանայի ձեզ ցույց տալ սենց մի փոքրիկ անոնսով իրանց այս Telegram-յան ալիքը, 10,000 հոգի ստեղ կա, YouTube-յան ալիքը 28,000 հոգի ստեղ մարդ կա, Twitter-յան ստեղ քիչ են, 2,000 քանի, եւ Instagram-յան 68,000 մարդ կա հիմա, բավականին ակտիվ է ու շատ շատերը հենց միանում են կամպանիային այս սոցկայքերի միջոցով։ Multimeta, այստեղ YouTube-ը ավելի շատ կցանկանայի, որ դուք տեսնեիք, այստեղ պրեզենտացիաներ կան, ինչու ընտրել օրինակ հենց Multimeta Universe, մարդիկ խոսում են, հարց ու պատասխան, չգիտեմ թե անգլերենով, թե ռուսերենով եւ թե ուրիշ լեզվով են այստեղ մարդիկ խոսում, ինչու են ընտրել հենց Multimeta-ն, եւ գնալով շատանում են այս մարդկանց թիվը, գնալով շատանում է ու բավականին լավ ճանապարհներ իրանք ընտրել ու ամենակարևորը ակտուալ, որոնք հիմա 2022 թվականին, 2023-ին, 24-ին շատ ակտուալ են լինելու ու դա նշանակում է, որ իրանք այս նապրավլենյաներով եթե շարժվեն, կարող են շատ մեծ բարձունքների հասնել, եւ իհարկե եթե կամպանիան աշխատեց 2 տարի եւ մենք մտնում ենք կամպանիա հիմա, բնականաբար մենք շատ շատ մեծ պլյուսներ կարող ենք ձեռք բերել այս կամպանիայի միջոցով։ Կան լիքը բոնուսներ, նորություններից տենց մի քանի բան կարող եմ ես ձեզ ասել, որոնք ես ստացա երեք։ Առաջինը այն է, որ իրանք սենց տեղեկացրեցին ինչա լինելու, ինչա սպասվում մոտակա մի քանի ամիսը մեզ։ NFT marketplace-ն է բացվելու 21 սեպտեմբերի։ Ասեմ, որ դուք երբ որ case եք առնում, VMA-ի token-ներ եք առնում, դուք ունենում եք հնարավորություն ստանալ 7 օրը 1.5% գումար plus ամեն օր տոկոսներ, եւ դաբավշնի ամեն ամսվա վերջում plus 7% ձեր բալանսի վրա։ Այդքան է պիտի դուք պահեք, նախ առաջինը պիտի եկած գումարը դուք չօգտագործեք, որպեսզի դրա վրա էլ այդպես տոկոսներ գա ու ինչքան շատ պահեցիք, այնքան ձեր օգուտնա։ Օրինակ ես հեսա պահում եմ եւ շաբաթական ստանալու եմ 5% գումար իմ ասենց բալանսի վրա, ասենց ասած։ Այսինքն, եթե դուք օրինակի համար ստանում եք օրական $100 կայքից, եւ այդ $100-ը դուք ոչ մի բան չեք անում, թողնում եք կայքի մեջ, այսինքն հավաքվում է ինքը,
7 օր հետո այդ 700 դոլարից մենք պլյուս 5% գումար ենք ստանում եւ այդ գումարներով վերջում էլ ամեն ամսա վերջում մենք ստանում ենք նաեւ այդ ամբողջական գումարից 7%։ Ու այդպես շարունակ մենք բավականին լավ գումարներ ենք վաստակում այս կայքում։ Ցանկանայի ներկայացնել հիմա իմ իրավիճակը ստեղ, ինչա կատարվում, ինչքան գումար ունեմ դեպոզիտում։ Վերջին տեսանյութի մեջ ինչքան էր իմը, 105 դեպոզիտ, ստեղ 140։ 1 օր առաջ նկարեցի տեսանյութ, այսինքն 2 օր առաջ, ամսի 17-ին, այսօր 19-ը։ 3 չի առաջ օր նկարեցի տեսանյութ, որտեղ իմ դեպոզիտը կազմում էր 140 դոլար, կարաք ֆիքսացի նայեք այդ տեսանյութը, ու հավաքենք լայքեր, ակտիվություն ցուցաբերենք, որպեսզի լավ լինի, ինչքան շատ մարդ իմացավ, այնքան մեր օգուտն է, մեր թիմի օգուտն է եւ եկեք տեսնենք ինչ կարելի անել։ Հա, 140 դոլար ունեի ներդրում արած, հիմա արդեն մտնենք ֆինանսի բաժին եւ ցեզ ցույց կտամ հիմա ինչքան է։ Չեմ հասել իմ նպատակին, բայց առաջ ենք շարժվում, 44 + 129 մոտավորապես 170 քանի դոլար արդեն ունենք մենք այս պայդրությամբ։ Так, 173.92, 174 գրուբի, 174 դոլար ես արդեն ունեմ այս կայքում 14 օրվա ընթացքում։ 14 օրա ես այս կայքում եմ, երևի թե 14 օր, հա։ Եթե ես գնամ սենց օպերացիաները ամենաառաջի սենց սկիզբը գնամ, այսինքն 9-րդ էջ մի անգամից պիտի գնամ, հա։ Հիմա տեսնենք 9-րդ էջ ու հա 6 օգոստոսի, այսինքն 13-րդ օրն է, հա, 13-14-րդ օրն է, որ ես այդտեղ ներդրում եմ կատարում եւ 14-13 օրում ես արդեն ունեմ 174 դոլար դեպոզիտ։ Ասեմ, ի նպատակը այդտեղ բանն է 1000 դոլար ներդրում կատարելն է, դրանից հետո էլի կունեմ նպատակներ, որոնց մասին ես կխոսեմ հետագայում։ Այս պայդրությամբ, նու այսինքն ես որ սկսել էի, ունեի նպատակ, ես այնց առաջի տեսանյութում էլ ասում էի, որ նպատակ ունեմ 100 դոլար ներդրում անեմ, հետո կատարեցի եւ այդպիսով եկա հասա նրան, որ 172-173 դոլար արդեն գումար ունեմ ես այս կայքում։ Իրանց այս Multimetav MA token-ի կուրսը բարձանում է օր-օրի կոպեկներով, բայց բարձանում ամ նկարավորը բարձանում ամ, եւ նորություններից այդ NFT marketplace-ներ, որը բացվելու է եւ հնարություն է տրվելու նաեւ NFT-ներ առնելու եւ դրանք արկու վաճառքի վերածելու, դրանով գումար վաստակելու, դա կմտնի գործում էջ սեպտեմբերի 21-ից։ Հետո գլինն են նաև պարտնյորսկի պուլեր, VMA case-երի հետ կապված, սեպտեմբերի 28-ից կմտնի, ու այսպես հենց տրված է մեզ ամեն ինչ, այս նորությունները ես տեղադրում եմ մեր Telegram-յան հենց chat-ում, որը կապված է միայն ու միայն Multimeta Universe կայքի հետ, ով որ մտնում է այս chat, խնդրում եմ ուրիշ կայքերից մի խոսացեք, ուրիշ կայքերից հարցեր մի տվեք, ուրիշ ռեկլամներ մի արեք, միայն ու միայն ստեղ խոսում ենք հենց Multimeta Universe կայքի մասին։ Եվ թիմը գնալով շատանում է, 9 հոգի արդեն մեր մոտ հայկական չատում կա, ունեմ նաև ռուսական չատ, եթե ցանկանաք կարա գրեք ինձ եւ ես ձեզ ռուսական չատել կմիացնեմ։ Եվ ասեմ, ստեղ ոնց են ներդրում կատարում, սխում եք Պապալենիա բաժինը, ստեղ որոշում եք որտեղից եք ուզում ներդրում կատարեք, կարող եք կատարել ներդրում Desert RK20-ից, RK20-ից, Ethereum, Bitcoin, USD Coin, VMA-ը դա մեր Meta հենց token-ն է, դրանից էլ կստացի կարա կատարեք, դա հետագայում արդեն, Binance USD եւ Tron։ Բոլորով էլ ձեռա տալիս, ամենաստաբիլը դա Desert RK20-ն է, բայց կարաք Tron-ով էլ կատարեք, Tron-ով շատ ավելի հարմար է, բայց Tron-ի կուրսը շատ խառն է հիմա ու չեմ առաջարկի հենց այս պայմանությամբ Tron-ով կատարեք։ Կամ կարող կատարեք, եթե տրոնը բարձացավ, դուք ունենաք կրկնակի, չգիտեմ, երապատիկ գումար ավելի շատ, որովհետև եթե տրոնով եք կատարում, դա տատանվում է հենց դրա մեջ, իսկ դոլարով, հենց դոլարի կուրսը հենց շատ մեծ տարբերություն չի տա։ Միջնորդավճարներ չկան, ամեն դեպքում կամպանիան չի վերցնում ինչ-որ միջնորդավճարներ, մաքուր։ Ա տալիս է ձեզ գումարը, այստեղ կարիերան է իհարկե,
Կարգան շատ հետաքրքիր է ստեղ մեզ մոտ, բոնուսներով սենց լի, որ կարակ միջև 1 միլիոն դոլար դուք բոնուս ստանաք այս կայքից, պլուս ստեղ կարակ ինֆիտիներ ստանաք, ինֆիտիները հետագայում ծախում եք ու ունեն մեկ բավականին, որ ահռելի գումարներ, սենց 25,000 դոլարից 9,000 դոլար, չգիտեմ ու, այդպես կարելի է վաստակել իրոք շատ-շատ գումարներ, եւ առաջի սենց ուրովենը դաժե ես չեմ մտել դաժե, հասա շուտով կմտնենք, պետք է ունենա գոնը մի հատ VMA-դոլյա, այդի տոկենը, որ արժի 156 դոլար, այսինքն դե դուք ուզում եք թիմ հավաքեք, գոնը դուք ինքներդ պետք է կատարեք 200 դոլարի ներդրում, ասեմ որ 200 դոլարը ստեղ կոպեկներ է, մենք այն որ ես ինքս հլը տենց ամենացածրներից եմ մարդկանց այդ ներդրողների մեջ, որովհետև իմ որ ինձ կանչել է, օրինակ ինքը արդեն կատարել է 7000 դոլար ներդրում, իրան կանչող արդեն կատարել է 60,000 դոլար ներդրում, եւ որ ասում եմ 170 դոլար եմ կատարել, ասենց որ կոպեկներ այլ է, իրան ամեն օր են այդքան աշխատում, բայց ամենից դեր արժևում է, ես էլ ինքը սկսել եմ 10 դոլարից, այնտեղ 10 չէ, դաժե 1 ու քանի դոլարից եմ սկսել, դուք կարող եք ինքներդ 1 դոլար, 1 դոլար այնտեղ հավաքեք, եթե դուք ունեք ուրիշ ինչ-որ գումարի աղբյուր, որ կարող եք գումարներ ստանաք ուրիշ կայքերից եւ ամեն օր դենց քիչ-քիչ տեղ դնեք, դա էլ է շատ մեծ կարևորություն տալիս, դուք կոպեկ առ կոպեկ կարող եք հավաքեք եւ ստեղ ներդրում կատարեք, ու ելի եմ ասում, որ կայքը տալիս է մեծ հնարավորություն, իհարկե բնականաբար ռիսկեր կան, որ կարա ցանկացած ժամանակ կայք փակվի, բայց ասեմ որ հիմա 4 երկրում 6 հատ օֆիս է բացվել, պլյուս 3 հատ օֆիս է բացվել Ռուսաստանում, այսինքն մարդիկ կարան գնան ծանոթանան կամպանիային հենց օֆիսի մեջ, ու արդեն որոշան կատարեն ներդրում թե ոչ, այդպիսի բաներն են արդեն կատարում, եւ շուտով նաեւ կոնֆերենցիաներ են լինելու Արաբական Էմիրություններում, դրա մասին արդեն հետո կխոսամ, մրցույթներ ու լիքը գումարային ասենց արմով լիքը բաներ են լինելու այդ արքիր, առաջարկում եմ ժողովուրդ ջան մի բաց թողեք, ես ամեն օր 2 օրը 1 կկատարեմ ասենց տեսանյութեր, ցույց կտամ այդ ամեն ինչը, ոնց եմ ես տեղ աշխատում, ուր եմ հասել, հենց այս պայմանությամբ արդեն 066 VMA-ի ես ունեմ, պլյուս 44 դոլար էլ հենց ինվեստիցիա բաժին եմ ես դրել, ինքիրան տես տոկոսներ է գալիս, ես այդ տոկոսները դնում եմ, առնում եմ VMA-ի, երիտե վերջ կամպանիայի լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, մետարքիր կլինի, կարակ միանակ, այսքան գրանցվեք, գրեք ինձ թե Telegram թե Instagram, եթե հարցեր կլինեն թե ներդրումների հետ կապված, ու ընդհանուր կապված կամպանիայի հետ, աշխատանքի ռեգիստրացիայի, չգիտեմ, հետագայի համար, ռիսկերի մասին, ես պատրաստ եմ բոլորիդ հարցերին պատասխանելու եւ աշխատելու, բաժանորդը գրեք մեր ալիքին, միացեք մեր Telegram-յան չատին, որպեսզի բաժ թողնեք նորությունները կապված կամպանիայի հետ, միշտ նոր հանդիպում։